Դիանա Գրիգորյանի «Վերջին զանգը» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Ով ա վառել չգիտեմ, բայց կարծում եմ Հենրին կկառուցի նորից դպրոց», գրել է հեռուստադիտողներից մեկը։ «Գժվցրիք, Սոսը երբ ա գալու, տեսնենք ով ա իսկական Անուշի վերադարձը սարքեցիք, որ գալիս գալիս էր ու տեղ չէր հասնում»։ «Աննա, հետաքրքիր աղջիկ ես, մենակ քո հետ պետք ա շփվի հորքուրդ, էդ կինը բոլորի ձեռքը կրակն ա ընկել ու միշտ թթված դեմքով ես ման գալիս, ոնց որ մեռելատուն ես մտել»։ Երեք օր առաջ արդեն հրդեհի մասին գրեցին ու հատվածներ ցուցադրեցին, ես էլ շատ զայրացա, որ գնալով ավելի տխուր ու վատ փաստերի առաջ են կանգնեցնելու մեզ։ Բագրատի մատը խառն ա դպրոցի հրդեհման հետ, Սոսի հրամանով, դրա համար էլ հալալի հետ էր։ Դպրոցի վառվելու համար ետ կգնան ու նորից իրար մոտ կլինեն Հենրին ու Անգելը, գրել են հեռուստադիտողները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար, իսկ հեռուստասերիալում սպասվում են հետաքրքիր զարգացումներ։